Գուգարաստեմի առաջնորդ Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյանի ձեռամբ վերանորոգումից հետո վերահոծվեց Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ մայր եկեղեցին։ Այն վերանորոգվել է Վանաձորի համայնքապետ Արկադի Փելեշյանի բարերարությամբ։ Շուրջ 10 տարի առաջ, երբ Սեպուհ արքեպիսկոպոս Չուրջանի օրհնությամբ մեկնարկեց ձեռք մեկնիր եղբորը ծրագիրը, Արկադի Փելեշյանն առաջիններից էր, որ հավատաց ծրագրի հաջողությանը և իր անձնական միջոցներով բնակարան նվիրեց Վանաձորցի բազմանդամի ընտանիքի։ Հետագա տարիներին էլ մշտապես պայուն է եղել նրա կապը եկեղեցու հետ։ 2025-ի հոկտեմբերին Վանաձորի մայր տաճարը կտոնի հիմնադրման 20-ամյակը։ Հիշարժան արարողությանն ընդառաջ Վանաձորի համայնքապետը վերանորոգման աշխատանքներ կատարելու նախաձեռնությամբ է հանդես եկել և ստացել է սրբազան հոր օրհնությունը։ Գլխավոր խնդիրը տանիքի և անձրևաջրերից վնասված առաստաղի ու պատերի նորոգումն է եղել։ Աշխատանքը տևել է մի քանի ամիս, ընթացքում անհրաժեշտություն է առաջացել վերականգնել նաև Սուրբ Խորանը և եկեղեցու պատերը զարդարող ծավալուն որմնանկարների վնասված հատվածները, որոնց հեղինակներն են Լևոն և Արտակ Զաքյանները։ Ցանկանում եմ նաև հատուկ շնորհակալություն հայտնել բոլոր շինարարներին, ովքեր կազմակերպեցին այս բարդ գործը։ Իրականում շատ դժվար պայմաններում էր աշխատանքը մեծ բարձրության վրա, և պետք է արժանին գնահատենք։ Որպես ճարտարապետ մենք գերազանց գնահատական կտամ, և ուզում եմ նշել, որ թեև մենք հազարամյակների պատմություն ունենք և ճարտարապետություն, բայց ամեն նոր դարաշրջան իր հետքը պետք է թողի նաև հաջորդ տարերի համար, ուստի հուսով եմ մի քանի տար հետո նաև Գրիգոր Նարեկացու եկեղեցին իր հարդարանքով կդառնա ճարտարապետական օրինակելի նմուշ։ Իբրև օրհնություն։ Հովնան Սրբազանը Գուգարաստեմի քահանայիս դասի պաշտոնեության և հավատացյալների անունից շնորհակալություն հայտնեց բարերարին և ի հիշատակ այս նշանավոր օրվա նրան շնորհեց օրհնության գիր և Սուրբ Եղարթի մանրակերտը։ Եկեղեցին ինքը ծավալուն է, որպես այդպիսին ծավալուն աշխատան շատ քիչ էր հանդն կառներին, որպես այդպիսին և Փառք Աստծո, մեր Սրբազանի օրդորները, աղոթքները և ժողովրդի աղոթքները, որոնք չգիտես թե մարդիկ ով ինչի համար է աղոթում, ահա Աստված բոլորի աղոթքը լսեց։ Գուգարաստեմի առաջնորդանիստ Սուրբ Գրիգոր Նարեկացի մայր եկեղեցին կառուցվել է Գարեգին II ամենայն հայոց հայրապետի օրհնությամբ Սարգիս և Ռուդ Բեդևյան ամուսինների բարերարությամբ 2005 թվականին։ Լիաննա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։